Մկնիկ, 150 դոլար։ Ինչ մկնիկ, արա։ Մկնիկ։ Լավ։ Մկնիկի համար խալի։ Արա, ինչ խալի, արա։ Արա, մի հատ էլ տառականների համար տապշկեք բերեք, արա։ Գժի տեղ եք դրել, արա, կարող եք գիտեք փող եմ տվում, արա։ Մկնիկը էն ձեր կողքինն ա, շեֆ։ Էս ա մկնիկը։ Բա խալին ուր ա։ Տակին ա։ Էս էլ խալին ա, հա։ Էս կամպյուտերը թող մնա, մկանն ու խալին տալեք ստես, հոտ ա գալի արդեն։ Փոքրից գիտես, էս տարի ընդունվեց ինստիտուտ։ Էս տարի էլ ավարտում ա։ Ինձ լավ տաղանդավոր երեխա ա։ Ուզում ա աշխատի։ Ասում եմ, ինչ աշխատես, վայելի, լացում ա, ասում ա, չէ, պապա, ուզում եմ աշխատեմ։ Մտածեցի իրան բերեմ իմ գործարան Քոզան, Սիմոն։ Բայց դե մի հատ մոմենտ կա։ Իրան վերաբերվելու ես նույն ձև, ոնց որ իմ յուրաքանչյուր ուրիշ երեխեքիցս մեկին։ Եղավ Սիմոնը։ Հանգիստ մի մաս